Ես շնորհավորում եմ բոլոր վանաձորցիներին, վանաձորիոր տոնախմբության կապակցությամբ, ցանկանում եմ, որ Վանաձորը բոլորի համար լինի շատ սիրելի քաղաք, Վանաձորը բոլորի տունն է եւ մենք բոլորս միասին ենք ծաղկացնելու մեր քաղաքը։ Մենք բոլորս միասին ենք բարեկարգելու եւ բարեկարգած վիճակը պահելու։ Սիրելի վանաձորցիներ, ապրեք ուրախ եւ երջանիկ Վանաձոր քաղաքում։ Շնորհավորում եմ բոլորին մեր Վանաձորի տոնի կապակցությամբ։ Մենք ներկայացրել ենք տոնի արթիվ երկրորդ մշակութային բոլոր սաների աշխատանքները, դիզայնի խմբակի երեխաների ասեղնագործության աշխատանքները։ Ունենք բարի խմբակի երեխաների ելույթները այստեղ, հոլի խմբակի երեխաները։ Երրորդ մշակույթի տունն ենք ներկայացնում, իմ աշխատանքները հայ ազգային տարածներն են, խամաճիկներն են, որոնք հիմի էս երեխեքի հետ հեքիաթներ կպատմեն։ Հայ, ինչքան շատ բան եմ ցանկանում վանաձորցիներին, ուզում եմ շատ երջանիկ լինեն, առողջ լինեն։ Աշխատանքի տեղերի մասին չեմ ասում, այսպես մի բան ասեմ, ես հիմա այս պահին չեմ աշխատում, բայց ես կարողանում եմ իմ ձեռքերն աշխատացնել։ Ցանկացած մարդ, ով ունի ցանկություն աշխատանքի, կարող է աշխատել, ինչ որ մի բան գտնի, մեր կանայք, մեր աղջիկները կարող են ասեղնագործել, շուղագործություններ անել, հազար ու մի գործեր կան, եթե ուզում են, որ գործ անեն, թող գան, ասեմ ես, հուշեն, թե ինչ պիտի անեն։ Վանաձորի թիվ 3 մշակույթի տունը եւս իր մասնակցությունն ունի Վանաձորի օրվան նվիրված տոնակատարությանը։ Օրը տոնական տրամադրությունը սկսել են գեղեցիկ փուչիկներով եւ բացիկներով, որոնք բաժանվում են հարյուրավոր վանաձորցիների։ Մասնակցում են նաեւ ցուցադրական աշխատանքներով, գեղեցիկ ցուցադրությամբ, ինչպես նաեւ ունեն երաշտական համարներ։ Դե ինչ նորհավոր տոնը, սիրելի վանաձորցի, մեզ եւ ձեզ բոլորիդ բարձր տրամադրություն։ Այսօր ներկայացնում ենք մեր կազմակերպության սաների կոմից պատրաստված ձեռքի աշխատանքները եւ գրեթե յուրաքանչյուր նման տոնի մենք կազմակերպությունը մասնակցում է եւ շատ ուրախ ենք առիթ օգտագործելով, ցանկանում եմ շնորհավորել բոլորիս տոնը, այս գեղեցիկ տոնը մեր Վանաձոր քաղաքի օրը, եւ մեր համակարգացիներին ցանկանում եմ ամենայն բարիքներ, առողջություն եւ որ բոլորը ուրախ ու երջանիկ լինեն։ Ապրեն խաղաղ, լինեն երջանիկ եւ Հայաստանում տիրի խաղաղություն։ Ուզեմ, որ Վանաձորը եւ վանաձորցին ապրեն լուսավոր ապագայով։ Ես շնորհավորում եմ բոլոր վանաձորցիներին այսօրվա արթիվ եւ ցանկանում եմ, որ միշտ պահեն եւ ծաղկացնեն Վանաձորը։ Շնորհավորում եմ բոլոր վանաձորցիներին Վանաձորի օրվա արթիվ եւ ցանկանում եմ, որ Վանաձորն ավելի գեղեցկանա եւ հաստի հզորության բարձրակետի։ Վանաձորի տոնվա արթիվ ես նկարում եմ մեր հրապարակը։ Ցանկանում եմ, որ նրանց տրամադրությունը շատ բարձր լինի, առողջ լինեն, այդքանը։ Վանաձորին ցանկանում եմ բոլորին առողջություն, հաջողություն, միշտ երեխաները լինեն կարմիր արևի տակ։ Շնորհավորում ենք բոլոր վանաձորցիներին Վանաձորի օրվա կապակցությամբ։ Ցանկանում ենք հաջողություն, առողջություն, կապույտ երկինք եւ ամենալավ բաները մեր քաղաքին։ Ես կուզենամ վանաձորցիները ապրեն անհոգ, երջանիկ խաղաղ երկնքի տակ, ունեն բազում առաջընթացներ։ Поздравляю всех, которые живут в Վանաձորի, которые приехали сегодня на праздник до этого города. Желаю всего хорошего, чтобы Վանաձոր развивался с каждым днём. Да,
города очень, это очень красивые места и очень много людей, и света и баллоны, так да, нам очень понравилось. Но так видно, что у вас большой праздник, и вы очень рады, что у вас так много людей здесь. Но так на первый раз это очень хороший город. Нам понравилось. Բոլոր վանաձորցիներին մաղթում եմ քաջառողջություն, թող միշտ այս օրվան ուրախ լինեն, համախմբված մի հարցի շուրջ եւ ուրախանան ի սրտե, որ կարողանան մեր քաղաքը ներկայացնել ամբողջ աշխարհին։